Я здесь как-то понял, что шарик для ребенка это. Այստեղ ես հասկացա, որ երեխայի համար փուչիկը մանկության մի շատ կարևոր մաս է. 1, 2, 3, 4 եւ փուչիկը պատրաստ է։ Ամբողջ էֆեկտը փուչիկներից շատ արագ ֆիգուրներ ստեղծելու մեջ է։ Դա գուցե կապված է մատներից ճկունության հետ, չէ՞ որ ես գիտարը եմ նվագում։ Играю там на гитаре. У меня так Այնպես է ստացվել, քանի որ ինքս կրոնասեր անձնավորություն չեմ, որ երեխաների հետ շփումից կարծես մաքրվում եմ։ Հատկապես որ Միացյալ Նահանգներում կյանքը բավականին մեկուսի է եւ մշտական հարաբերություններ չեմ ունեցել։ Ամեն դեպքում ինքս ինձ համար որոշել եմ, որ ունեմ իմ երեխաները եւ նրանց հետ ինձ լավ եմ զգում։ Одна из работ, которая у меня была, это я был куратор галереи на Madison Avenue. Ես որոշ ժամանակ աշխատել եմ պատկերասրահում։ Այնտեղ այնքան ձանձրալի էր։ Հնարավոր չէ ամբողջ օրը նստել պատկերասրահում առանց համակարգչի։ Այն ժամանակ դեռ ինտերնետ չկար։ Ձանձրույթից ուղակի խենթանալ կարելի էր։ Բացի այդ, ամեն օր նոր կոստյում, նոր փող կապ, այդ ամենից մինչև կոկորդս կուշտ էի։ Եվ ահա, ընդմիջման ժամին կոստյումս փոխում էի որևէ պայծառ հագուստով եւ 1.5 թաղամաս ոտքով գնում դեպի կենտրոնական պուրակ, երեխաների հետ շփվելու։ Սկզբում նրանց ուրախացնում էի ջայլամի խամաճիկով, հետո սկսեցի երեխաների դեմքերի վրա նկարել։ Ի վերջո սկսեցի պատրաստել այս փուչիկները։ Այնքան էի տարվում այդ գործով, որ սկսեցի հաճախակի ուշանալ ընդմիջումից հետո, մինչև ինձ աշխատանքից վռնդեցին գրողի ծոցը։ Եվ վերջ։ Այդ ժամանակ ես արդեն կարող էի ամեն օր գալ եւ ուզածիս չափ շփվել երեխաների հետ։ Առանց դրա արդեն օրս չէի պատկերացնում, քանի որ զգում էի, որ կյանքս իմաստավորվել է։ Как только начали там что-то пытаться мне. Երբ սկսեցին փորձել ինձ ինչ որ մանրադրամներ տալ, ես հասկացա, որ ըստ էության դա կարող է եկամտաբեր բիզնես լինել։ Ամենահաջող օրը կարելի է վաստակել $500-$700, կարելի է իհարկե նաև 1000, բայց դրա համար պետք է մի փոքր ամբարտավան լինել։ Կարծում եմ փուչիկների դեպքում դա այնքան էլ դեղին չէ։ Դե իսկ կենտրոնական պուրակում այդպիսի փուչիկներ պատրաստող որևէ մեկին չէի ճանաչում։ Да, кажется, 91 թվականն էր. Никого, кто бы там делал шары, это был 91 где-то год. А, и там мне сразу сказали, что ты здесь не имеешь права быть. По-своему я понимал это так, что если я... Պուրակում ինձ անմիջապես ասացին, որ այնտեղ գտնվելու իրավունք չունեմ, իսկ ես մտածեցի, որ եթե աթոռու սեղան չեմ դնում, կոնկրետ մի տեղում չեմ կանգնում և չեմ աղմկում, կարելի է անտեսել այդ զգուշացումները։ Արդյունքում սկսեցի բավականին մեծ ստուգանքներ ստանալ, մոտ $1000 չափով։ Հետո ինձ մոտեցան ոստիկաններ եւ ասացին, որ զբաղվում եմ անօրինական վաճառքով։ Ինձ առաջարկեցին համաձայնել իրենց պահանջների հետ եւ գնալ այնտեղից։ Ես ասացի, որ իմ կարծիքով իրենց պնդումները անհիմն են։ Ինձ ձեռնաշխտաներով տարան ոստիկանություն։ Այո, ինձ ձերբակալեցին փուչիկների համար։ И отвели меня в заранее подготовленную полицейскую машину. Can I go with us? With your... Меня, да, арестовали за шарики. Короче говоря, сразу после ареста я заявил в федеральный суд. Ձերբակալումից անմիջապես հետո ես բողոք ներկայացրեցի դաշնային դատարան եւ շահեցի այդ գործը։ Նրանք ներողություն խնդրեցին ինձնից, ինչպես ոստիկանությունը, այնպես էլ պուրակի վարչական ղեկավարությունը։ Ինձ հատուկ թուղթ տվեցին, որում գրված էր, որ այսինչը պարտավոր չէ ունենալ որևէ լիցենզիա կամ թույլտվություն, քանի որ այս գործունեությունը պաշտպանված է ԱՄՆ-ի սահմանադրության առաջին փոփոխությամբ։ Ես ասես վերածնվեցի այս երկրում, հանկարծ արդարություն տեսա։ Իսկապես, այնքան երկար դա չէի տեսել։ Եվ ահա խնդրեմ, ես աշխարհի ամենաերջանիկ մարդն էի։ Реально? Я так давно её не видел. Тут вот, пожалуйста. То есть я был самым счастливым человеком в мире. И если честно, могу там депрессовать на тему. Անկեղծ ասած, ես կարող եմ իհարկե ընկճվել այն փաստից, որ չունեմ կարիերա, չունեմ ընտանիք, բայց մյուս կողմից ինձ հաջողվել է իսկապես ապրել իմ ամբողջ կյանքը, հնարավորինս անելով այն, ինչ սիրում եմ։ 2 օր առաջ, ինչպես միշտ, կանգնած էի իմ տեղում, երբ մի ընտանիք մոտեցավ։ Նրանց հետ մի ամաչկոտ աղջնակ էր, և երբ փուչիկը հայտնվեց նրա ձեռքերում, նա ամբողջովին կերպարանափոխվեց, վազվզում էր փուչիկով, կրծքին էր սեղմում և պարում։ Ես քարացա ավերժության այդ ակնթարթում, հասկանալով, թե որքան քիչ բան է մարդուն հարկավոր և որքան ամեն ինչ հեշտ է մանկության տարիներին։
как это все-таки в детстве проще. Америка и Зейн, Вашингтон.